Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Արհեռուստան Կերության եթերում երկրապահ կամավորականների միության մեր հաղթանակը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Բանակի տարին չի սկսվում եւ չի ավարտվում, այնպես ինչպես չի սկսվում ու չի ավարտվում հայրենասիրությունը, ասում էր Սպարապետ Վազգեն Սարգսյանը։ Հայոց բանակի կազմավորման 25-ամյակին նվիրված միջոցառումները, որ մեկնարկել էին հունվարի 28-ին, շարունակվեցին ողջ շաբաթվա ընթացքում։ Երկրապահ կամավորականների միության տարածքային բաժանմունքները, մարզային խորհուրդներն ու պատանի երկրապահ ակումբները եւս կազմակերպել էին հայոց բանակի 25-ամյակին նվիրված միջոցառումներ։ Հայկական բանակն այն միակ կառույցն է, որն անկախության տարիներին ձևավորվեց զրոյից և կարողացավ շատ կարճ ժամանակում լուծել պետության առջև դրված ամենավարդ խնդիրը՝ հաղթել պատերազմը։ Ասում են, բանակի գնահատականը տալիս է պատերազմը, ու այդ փորձությունը մեր բանակը պատվով հաղթահարեց նաև այսօր մեզ պարտադրված հերթական պատերազմը։ Երկրապահ կամավորական ջոկատների և հայ կադրային զինվորականների արիությունն ու անձնազորությունը, նրանց տարած հաղթանակների ու պետական գործիչների հետևողական քաղաքականության արդյունքում ձևավորվեց մեր բանակը որպես պետականության հզոր հենասյուն։ Երկրապահը միշտ բանակի հետ է, նրա կողքին, և մշտապես մասնակցում է զորակոչին, խրախուսանքի, քաջալերանքի և բարեմաղթանքի խոսքերով բանակ ճանապարելով նորակոչիկներին։ Այս անգամ երկրապահ կամավորականների միության վարչության անդամները կենտրոնական հավաքակայանում էին, ձմեռային վերջին զորակոչն է։ Երկրապահ կամավորականների միության նախագահ, Արցախի հերոս, զորավար Մանուել Գրիգորյանին շատ-շատ հետ գիտեք, ինչպես նա այսօր է երիտասարդության ռազմահայրենասիրական դաստիարակությամբ զբաղվում է։ Նա իր մարդական հաղթանակի փորձը պատերազմից հետո փոխանցում են մեր նոր սերնդին։ Եղեք առողջ, բանիմաց դարձեք, մեկը տասի դիմաց են կռվել, մեկը վեցի դիմաց են կռվել, ահա մեր զորավարը, որը հաղթանակ է տարել, նման հրամանատար դարձեք, բարձր տրամադրությամբ մեկնեք, Արցախ հողը այստեղ էլ ծառայելուց անգամ Արցախ հողը մենք պաշտպանելու ենք, հենց դեռ Դաշտային Ղարաբաղից ազատագրելու շատ բան ունենք։ Այնուհետև զորավար Մանուել Գրիգորյանի կողմից երկրապահ կամավորականների միության մեդալներով և պատվոգրերով պարգևատրվեցին կենտրոնական զորահավաքակայանի պետը զինծառայողներ։ Ես վստահեցնում եմ, որ ես զորամասը միշտ կանգունա, իրատեղում կանգանացա, ցանկացած առաջադրանք կատարումա, որը ապացուցվեց նաև մեր ես ապրիլյան քառորյա պատերազմի ժամանակ, ճիշտ է, մենք թիկունքում էին գործը, բայց մեր խնդիրները կատարել ենք լիարժեք։ Ես շնորհակալություն եմ հայտնեմ, թող ծառայությունը տանեն կապույտ երկնքի տակ, խաղաղ պայմաններում, և ոնց որ այս հավաքակայանից գնում են զինված ուժեր ծառայելու, զորակոչում են զինված ուժեր ծառայելու, նույն ձևով էլ հետ վերադառնան իրենց հայրենի օջախներին։ Այսօր էլ արդիական են Սպարապետի խոսքերը. Բանակը ազգի ինքնաճանաչման հայելին է, բոլոր հայերի ծնունդն է, հայության հավաքական կերպարն է, նրա պատասխանատվությունը, նրա պատմության վերագնահատումը և հայացքը ապագային։ Ահա այս հաղթական բանակի 25 ամյակն էին նշում
Հայրենասիրական ոգով համակված պատանի երկրապահները Շենգավիթի երկրապահ կամավորականների միության տարածքային բաժանմունքի մասնակցությամբ մայրաքաղաքի Շենգավիթ համայնքի թիվ 99 հիմնական դպրոցում Հայրենասիրական խրող երգեր, երախտիքի ջերմ խոսքեր հնչեցին մեր անսասան պետականության գերաշխիքի հայոց հաղթանակած բանակի տարեդարձի արդիվ։ Պատանիները վստահեցրին, որ իրենք ավագ սերնդի գործը շարունակողն են, վաղվա քաջ զինվորները, երախտագիտությամբ ու խոր ակնացանքով հիշեցին մեր նահատակ զինվորներին։ Միջոցառման ընթացքում պատանի երկրապահները մրցեցին նաև կրակային պատրաստության ընթացքում ձեռք բերած գիտելիքներով ու հմտություններով։ Շենգավիթի տարածքային բաժանմունքի նախագահ Գառնիկ Հովսեփյանը շնորհակալություն հայտնեց պատանի երկրապահ կամավորականներին և նրանց ուսուցիչներին հայրենասիրական այս գեղեցիկ միջոցառման համար։ Հավաստիացրեց, որ երասերուն երկրապահը միշտ գնահատում և կարևորում է հայրենանվեր բոլոր գործերը։ Շենգավիթի երկրապահները բանակի օրվան նվիրված նաև հրաձգության մրցաշար էին կազմակերպել թիվ 1 մանկապատանեկան մարզադպրոցում։ Պատանի երկրապահ կամավորականները մեծ հիացմունք պարգևեցին ներկաներին կրակային պատրաստության ընթացքում ձեռք բերած իրենց գիտելիքներով ու հմտություններով ակտիվ մրցակցելով։ Հունվարի 28-ին ապրիլյան քառորդյա պատերազմում անմահացած կապիտան Արմենակ Ուրֆանյանը կդառնար 27 տարեկան։ Նա ծնվեց խորհրդանշական այդ օրը, ծնվեց, որ տարիներ հետո բազում հայորդիների հետ միասին ձևավորի հայոց բանակը, բանակ ոչ թե թղթի վրա, այլ կռվի դաշտում։ Ինձ բացակա չդնեք, խորագրով հուշ երեկո էին կազմակերպել Էրեբունու տարածքային բաժանմունքի պատանի ու երիտասարդ երկրապահները։ Միջոցառմանը ներկա էր 30 երկրապահների ընտանիքը, Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտի հրամանատարա դասախոսական կազմը։ Պատանիները մեծ հպարտությամբ էին խոսում կապիտանի գործած սխրանքների մասին, վստահեցնելով, որ իրենք են Ուրֆանյանի գործի շարունակողներն ու այդ վեհ գաղափարի կրողները։ Մենք ձեզ հող չենք տա, այստեղ կյանքեր կան, մեր զինվորների սրբազանալիամբ հորիզոններ են կարմիրով վառվել, մենք ձեզ հող չենք տա, այստեղ վերքեր կան, այստեղ ոտքեր են ականով հատվել, այստեղ ոգեր են մեր զինվորների, սուրբ ոգիներն են երկրքին փարվել։ Մենք ձեզ հող չենք տա, այստեղ երգեր կան, այստեղ սխրանքն է հույսեր հրկիզել,
Այստեղ շարքերում սերնդե սերուն նահատակներն են լեգենդներ դարձել։ Տարածքը, որի վրա երազանքներ ունեցող զինվորի արյունն է թափվել, այլևս լող հողակտոր չէ։ Ուրբանյանն այնքան մեծ սիրտ ուներ, որ կարողացավ ամբողջ Մարտակերտն այնտեղ տեղավորել։ Իր կյանքը հայրենիքի համար չքնայած զինվորի նամակը հուզեց ներկաներին, նամակ, որի ուղերձը մեկն է, մահը թեև խոցեց, բայց չտեսավ նրանց դիկունքը, նահարգանքով խոնարհվեց բոլոր հերոսների առջև։ Իմ դարպաշրաների ձերը կարում է խոցեր համար բարձի, ձերը սարից նաև իմ իմուր արելը, իսկ մորը ձայն հարձած չէ խոլանա, ատարշերը Միջոցառման ընթացքում ցուցադրվեց փոքրիկ տեսանյութ, որտեղ ամփոփված էր կապիտանի անցած ճանապարհը, կիսատ մնացած երազանքներն ու գեղեցիկ ու անավարտ սիրո հեքիաթը։ Վերջում պարզ դարձավ կապիտան Ուրֆանյանի խիզախումի հստակ բանաձևը. Նա այնքան մեծ սիրտ ուներ, որ կարողացավ ամբողջ Մարտակերտը իր մեջ տեղավորել։ Նստած են ապրիլյան ազատամարտի մասնակից Էրեբունու երկրապահի տղաները, մենք ձեզ հող չենք տա, ասում են մեր երիտասարդ երկրապահները, մենք ձեզ հող չենք տա, խոստանում են պատարի երկրապահները, չենք տա, այստեղ են մեր փոխարինող արմենի ընկերները, մեր ուսանտները, չենք տա, թող ամբողջ աշխարհով այս մեսիջը գնա, չենք տա, որովհետև մենք ոգի ունենք, մենք ասելիք ունենք, մենք անցյալ ունենք, մենք անցած տարիներ ունենք, մենք հիշողություն ունենք, եւ այդ հիշողությունը իսկապես պիտի անցնի սերնդե սերունդ։ Երկրապահական միջոցառումները առավել շուտով են նշում Էջմիածնում։ Հայոց բանակի կազմավորման 25-ամյակի տոնակատարություններն էլ բացառություն չէին։ Էջմիածնի երասերուն երկրապահական ընտանիքը ազգային բանակի օրը սկսեց եռաբլուր այցելությամբ։ Ո՞վ ջույն ձեզ։ Երկրապահ քաղաքապետի գլխավորությամբ Էջմիածնեցի երկրապահ ազատամարտիկներից, երկրապահ կամավորականների միջան անդամներից, պատանի երկրապահներից բաղկացած պատվիրակությունը հարգանքի տուրք մատուցեց սպարապետի և եռաբլուրում հանգչող մյուս քաջորդիների անմահ հիշատակին։ Տոնական օրը ավարտվեց Էջմիածնի քաղաքապետարանի կազմակերպած տոնական համերգով։ Քաղաքապետ Կարեն Գրիգորյանի հայոց բանակի կազմավորման 25-ամյակի շնորհավորանքով սկսվեց մի զինվորի պատմություն կոչվող համերգային ծրագիր։ Հանդիսատեսը զինվորականներ, երկրապահ կամավորական միության անդամներ և պատանի ու երիտասարդ երկրապահներ մեծ հետաքրքրությամբ էին դիտում նորակոչիկի բանակ զորակոչվելու պատմությունը։ 1992 թվականին հենց այս օրը հազարավոր քաջորդիների արյան շնորհիվ ստեղծվեց մեր երազանքների բանակը։ Եկեք հպարտանանք, եկեք ցնցանք, եկեք տոնենք, շնորհավորենք։ Հայրենիքի հանդեպ պարտքի կատարում, երկրի խաղաղության ապահովում, ահա թե ինչ գիտակցությամբ է նորակոչիկը մեկնում ծառայության։ Իսկ բարեմարդանքներն ու ուրախ համերգային կատարումները թող ապագա զինվորի մշտական ուղեկիցը լինեն։
Տոնական մթնոլորտ էր նաև Մարտունի քաղաքում։ Հայոց բանակի 25-ամյակի արդիք քաղաքի կենտրոնում հավաքված Մարտունու քաղաքային զորամասի քաղաքացիներին ողջունեցին զորամասի հրամանատարը, հոգևոր սպասավորը, երկրապա կամավորականների միջան Մարտունու տարածքային բաժանմունքի ներկայացուցիչը։ Երասելուն երկրապա կամավորականների միջան Հանրապետության բոլոր երկրապահների 5-րդ բրիգադի մարտիկների պատանի երիտասարդ երկրապահներ եւ իմ անունից շնորհավորում եմ հայ ազգին ու հայոց պետականությունը բանակյորվա կապակցությամբ։ Մեր նորագույն պատմության մեծագույն ձեռբերումներից մեկը բանակն է, որը կազմավորվեց ու կայացավ երկրի եւ ժողովրդի համար չափազանց դժվար ժամանակահատվածում երկրապահ կամավորական ջոկատների հիմքի վրա։ Պաշտպանության նախարարության մեդալներով եւ պատվոգրերով պարգեւատրվեցին զորամասի զինվորականները, սպաներ, զինվորներ, պայմանագրային զինծառայողներ։ Երկրապահները, որ միշտ զինվորի կողքին են եղել, այսօր էլ չանտեսվեցին, նրանք նույնպես արժանացան պաշտպանության նախարարության պարգևների։ Երկրապահ կամավորականներն էլ քաջ գիտակցելով եւ կարեւորելով հայրենիքի պաշտպանի դերը, իրենց հերթին զորավար Մանուել Գրիգորյանի կողմից շնորհավորեցին ազգային բանակի տոնը եւ երկրապահ կամավորականների միության վարչության մեդալներով ու պատվոգրերով պարգեւատրեցին մի խումբ զինծառայողների երկրապահներին։ Գեղարքունիքի մարզի Կարմիր գյուղում ևս նշեցին հայոց բանակի կազմավորման 25-ամյակը։ Համանքի ղեկավար Հակոբ Գասպարյանը Գեղարքունիքի տարածաշրջանի երասելուն երկրապահների համար տոնական ցերեկույթ էր կազմակերպել։ Դահլիճում էին ազատամարտի վետերաններ, Գեղարքունիքի երկրապահ կամավորականների միության մարզային խորհրդի ներկայացուցիչներ, քառորյա պատերազմի մասնակիցներ։ Պատանի երկրապահները հայրենասիրական կատարումներով, ասմունքով, երգ ու պարով հիացմունք պատճառեցին ներկաներին։ Լուսաբաց նոր էր բացվել ապրիլին, լսվեց լուրը չար ու դժան օրերին, հրաման էր ստացել պապս, բայց լուր էր, լուր էր սակայն տխուր էին աչքերը, զորք նավաքեց, հրահանգեց, կռիվ է, զորքը պատրաստ կռվի մեկնեց ու հաղթեց, հաղթեց, սակայն իմ պապիկը վիրավորվեց իր ոտքից, ձեռքը սրտին սրտադրով պահոթեց, փրկիր զորքի ստերին, էլ ինձ չնայես։ Հրամանի մեջ անակնկալ էր ավակ սերնդի երկրապահ ազատամարտիկների կատարումները, որոնք արժանացան բուրըն ծափահարությունների։ Հայրենասիրական ոգով համակված երկրապահական միջոցառումն ավարտվեց։ Այն դեռ երկար կհիշեն մասնակիցները։ Եվ ասեք, քառորյա պատերազմը ցույց տվեց, որ հայազգը առանց պետական նշանակության մոբիլիզացիա արեց բոլոր առումներով,
թե երկան, թե բանաստեղ, թե բժիշկը, թե մանկապարտեզի այդ փոքրիկ երեխան մոբիլիզացիա արեց, հավաք կազմակերպեց, բոլորս առանց մեկից մեկ հարցնելու, հավաքվեցինք ու գնացինք. Ես ուզում եմ նաև շնորհավորել ԵԿՄ վարչության նախագահ Մամվել Գրիգորյանին ու բոլորին, այս կազմակերպիչներին շնորհակալ ենք, փառք ու պատիվ մեր այս բանակին, մեր ազգին, վետերաններին։ Միջոցառման ավարտին տեղի ունեցավ պարգևատրման արարողություն։ Երկրապա կամավորականների միության վարչության նախագահ Զորավար Մամվել Գրիգորյանի հրամանով երկրապահական պարգևների արժանացան մի խումբ երկրապահներ։ Փետրվարի 18-ին անցկացվելու է երկրապահ կամավորականների միության 11-րդ համագումարը։ Մեր ստեղծագործական խումբը պատրաստել է տեսանյութ, որ պատմում է երկրապահի կազմավորման և անցած ճանապարհի մասին։ Այժմ կարող եք դիտել այդ տեսանյութի առաջին մասը։ Հայ ժողովրդի առջև ծառացած նոր իրողությունների բերումով և հայության նոր ազատամարտի պահանջով մեր օրերի երկրապահ զորամիավորումը կազմավորվեց ժողովրդի համար օրհասական ժամանակաշրջանում։ Երկրապահը Հայաստանի Հանրապետության հասարակական քաղաքական դաշտում միակ կառույցն է, որը նախ հասարակական քաղաքական կյանքում կայացավ, ապա 3-4 տարի հետո Հանրապետության իրավական դաշտում գրանցվեց որպես հասարակական կազմակերպություն, կանոնադրություն և ծրագիր ընդունեց, հիմք ունենալով իր անցած ճանապարհը, իր մարտական ուղին և հայ ժողովրդի նորագույն պատմության մեջ ունեցած բացառիկ ու վճռորոշ դերն ու առաքելությունը։ 1988-ից 90-ական թվականներին խորհրդային համակարգի փլուզմանը զուգահեռ, երբ Ադրբեջանի մի շարք քաղաքներում ու գյուղերում սկսվեցին զանգվածային բռնություններ, Արցախում բախումներ ու բռնազավթումներ, ինչպես նաև Հայաստանի սահմանամերձ հատվածներում ոտնձգություններ հայ բնակչության հանդեպ, նորից զարթնեց հայ ժողովրդի ինքնապաշտպանական բնազդը և հայի մարտնչող ոգին, որպես երկրապահ ծառացավ ընդդեմ բռնակալության, ընդդեմ վտանգի։ Հենց այդ օրերին Արցախի բոլոր բնակավայրերում, Հայաստանի բոլոր շրջաններում և մայրաքաղաք Երևանում ինքնաբուխ կազմակերպվեցին երկրապահ կամավորական ջոկատներ, որոնց բուն նպատակն էր մինչ ազգային բանակի կազմավորումը կատարել բանակի ֆունկցիաները, պաշտպանել Հայաստանի սահմաններն ու ադրբեջանական օղակում գտնվող և իր անկախության համար ոտքի ելած արցախահայությանը։ Երկրապահ կամավորական ջոկատները առանցին արդեն գործում էին Հանրապետության ողջ տարածքում, իսկ 1990 թվականի Երասխի հունվարյան իրադարձությունների ժամանակ կամավորական ջոկատները միավորվեցին և իրենց հրամանատար ընտրեցին Արարատի երկրապահ ջոկատի հրամանատար Վազգեն Սարգսյանին։ 1990 թվականի հունիսին Հանրապետությունում գործող շուրջ 8 տասնյակ կամավորական ջոկատներ միավորված ընդունեցին Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության Գերագույն Խորհրդի ստեղծած Պաշտպանության Կոմիտեի ենթակայության տակ մտնելու հռչակագիրը։ Երկրապահ կամավորական ջոկատները իրենց ընդունած հռչակագրով կոչ էին անում մյուս բոլոր ջոկատներին ու զինյա խմբերին համախմբվել պետականության գաղափարի շուրջ և դառնալ ազգային բանակի հիմքը։ Հենց այս կամավորական ջոկատների բազայի վրա էլ հետագա 2 տարում կազմավորվեցին ազգային բանակի առաջին զորամիավորումները։ 1992 թվականին երկրապահ կամավորական ջոկատների հենքի վրա կազմավորվեց ազգային բանակը։ Երկրապահ կամավորականների զգալի մասը դարձան ազգային բանակի զինվոր ու սպա։ 1992 թվականի աշնանը երկրապահ կամավորական ջոկատների հենքի վրա կազմավորված կամավորական գումարտակներից կազմավորվեց հայոց զինուժի այդ օրերի ամենախոշոր զորամիավորումը, 5-րդ կամավորական մոտոհրաձգային բրիգադը, որը որպես ազգային բանակի հենասյուն զորամիավորում
մարտնչեց ռազմաճակատի տարբեր հատվածներում և հաղթանակու խաղաղություն ապահովեց հայ ժողովրդին։ Այսպես գործեցին երկրապա կամորական ջոկատները մինչև 1993 թվականի ամռանը, պաշտպանելով Հայաստանի Հանրապետության սահմանները, մարտնչելով արցախահայության ինքնապաշտպանական մարտերում և ակտիվորեն մասնակցելով Հայաստանում սկսված ազգային բանակի կազմավորման գործընթացին։ ...1993 թվականի ամռանը, երբ դեռ ընթանում էր Ադրբեջանի կողմից հայ ժողովրդին պարտադրված պատերազմը և նոր անկախացած Հայաստանում ընթանում էր հայոց բանակի կազմավորման գործընթացը, տեղի ունեցավ երկրապահ կամավորականների միության հիմնադիր համագումարը։ Մեր շարժումը, մեր բանակի կազմավորումը շարժման մեջ միշտ հանգրվանային ուժեր էր ունենում, և մենք համոզված ենք, որ հանգրվանային ուժերից մեկը սա է, և այս կետից երկրապահների, կամավորականների ուժերը և հնարավորությունները պիտի օգտագործվեն ոչինչ այլ կերպ, ոչինչ այլ նպատակներով, և այդ մասին մենք ես պետք է խոսենք, այդ մասին մի որոշ չենք դրել։ Բայց մի ասեք մի նշանակ, մենք առաջին ամենակարևոր նպատակներից մեկը ընդունել ամենակարևորը վաղուց ընդհանրում միշտ 4 պահերն է, քանի որ մեր պետությունը խաղաղ պետություն է, խաղաղության գնացող պետություն է, սակայն մի շատ հասկանում ենք, որ խաղաղությանը հասնելու լավագույն ցելը միշտ պատրաստի պատրաստին է։ Երկրապահների հավաքը ամենևին ջոկատային շարժումը նորից վերակենտրոնացնելը չէ կարելի։ Այդ մասին ես իմ դեկտիվան մեկ վերել սպասել, երկրապահների ամենաձեռնմխելի ձեռքբերումներից մեկը իր ոչ ամենաձեռնմխելի ձեռքբերումն է, որ ինքը մարմնում իմ արյունը տասկեց հանրապետության սահմանները, և իմ արյունով հնարություն տվեց, որ դեկտիվում բանակ ստեղծեմ։ Այդ բանակ այսօր կա փաստեր, հարկաստով, և այսօր հետ մեզանից իրականչուրի մասնակցությունը պաշտպանության գործին պիտի լինի կառույցների միջոցով, կառույցների ձևով, այսինքն այն մտադրությունը, թե այս հավաքով անցած եկավ անցած պրոցեսը նորից վերակենտրոնացման պիտի լինի, ամենևին այդպես չէ։ Մենք հավաքվել ենք ճշտելու, թե ինչպես ենք օգնելու մեր նորաստեղծ բանակին։ Համագումարի պատվիրակների մեծ մասը ռազմաճակատի դիրքերից եկան, մասնակցեցին համագումարի աշխատանքներին և անմիջապես վերադարձան ռազմաճակատ։ Համագումարը ընդունեց կանոնադրություն, ընտրեց վարչություն, իսկ վարչության նախագահ ընտրվեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության առաջին նախարար Վազգեն Սարգսյանը։ Երկրապահ կամավորական ջոկատների հենքի վրա կազմավորված հայոց բանակը հազարավոր խիզախ հայորդիների կյանքի և անմնացորդ նվիրվածության շնորհիվ հաղթեց իրենից քառապատիկ անգամ ավելի զինված թշնամուն ու 1994 թվականին զինադադար պարտադրեց հակառակորդին, ապահովելով Արցախի ազատությունն ու անկախությունը։ Պատերազմից հետո 1995 թվականի ամռանը տեղի ունեցավ երկրապահ կամավորականների միության երկրորդ համագումարը։ Իհարկե, անկախության ճանապարհը նոր բռնած և պատերազմական հոգսերից նոր շունչ առնող հայոց պետության համար դժվար էր ամբողջությամբ լուծել ազատամարտիկների ու նրանց ընտանիքների խնդիրները։ Ուստի երկրապահ կամավորականների միությունը դարձավ պետության կողքին այս խնդիրների լուծման աջակցող օղակ։ Եթե երկրապահ կամավորականների առաջին համագումարը դա հայտարարված համագումար է, ապա այս համագումարը պիտի մեզ համար դառնա ինքնահաստատված համագումար։ Մենք այդ նպատակով ենք հավաքվել, և եթե նախորդ 2 տարիների աշխատանքը
Ապա այս համագումարը մեզ է ինձնի, մեզ ավելի կազմակերպված, ավելի կարուցի, ավելի դիմնավոր աշխատանքներին։ Այս խնդիրներն ու երկրապա կամավորականների միության անելիքները քննարկեց երկրապա կամավորականների միության երկրորդ համագումարը եւ որպես գործնեայության ծրագիր ընդունեց ազգային բանակի աջակցման, հայոց պետականության հզորացման եւ Արցախի անկախությանը տեր կանգնելու իր պատրաստակամությունը։ Եթե այս համագումարը մենք ինքնահաստատմանը հասնենք, կարելի ասել, առաջին քայլը արվեց իսկապես։ Երրորդ համագումարում կարծում եմ մենք արդեն չափազանց քաղաքակիրթ, չափազանց ավարտված կազմակերպության նպարություն ունենք, բայց կուզեի, որպեսզի հաջորդ բոլոր համագումարներում մենք կարողանանք մեր ողջ թարգությունը, ճարությունը պահպանել։ Համագումարը երկրապա կամավորականների միության վարչության նախագահ ընտրեց Վազգեն Սարգսյանին։ 1996 թվականին Հանրապետության վարչատարածքային նոր կազմավորմանը զուգահեռ կազմավորվեցին նաև երկրապա կամավորականների միության մարզային խորհուրդները։ Նույն թվականի սեպտեմբերին Հայաստանի Հանրապետության նախագահը երկրապա կամավորականների միությանը իրանցած փառապանց մարտական ուղու և բանակաշինության գործում ունեցած ներդրման համար հանձնեց մարտական դրոշ։ Հայաստանի Հանրապետությունում բանակային զորամիավորումներից բացի երկրապահը միակ կառույցն է, որը վաստակել է մարտական դրոշ ունենալու իրավունք։ Երկրապա կամավորականների միության երրորդ համագումարը տեղի ունեցավ 1997 թվականի աշնանը, նոյեմբերի 27-ից 28-ը, Հայաստանի Հանրապետության կառավարության նիստերի դահլիճում։ Դահլիճի ցուցասրահներում նկարներով ներկայացված էր երկրապահի, հայոց բանակի և Հայաստանի Հանրապետության անցած կարճ, բայց խոսուն ճանապարհը։ Հնչեցին Հայաստանի Հանրապետության և երկրապահի հիմները։ Համագումարում լսվեց երկրապա կամավորականների միության երկու տարվա կատարած աշխատանքի հաշվետվությունը։ Վարչության կատարած աշխատանքները գնահատվեցին բավարար։ Երկրապա կամավորականների միությունը այն հասարակական կազմակերպությունն է, որն իր կենսագրության և մարտական ուղու մեջ ունի և առաջին հանրապետության և երկրորդ հանրապետության պետական սահմաններից էլ ավելի մեծ սահմաններով հայկական պետության ստեղծման ու պահպանման սխրանք։ Եվ այս իսկ գիտակցումով յուրաքանչյուր երկրապահի մեջ պետականության պահպանման զգացումը գերակայում է բոլոր մյուս զգացումներին։ Երկրապա կամավորականների միության երրորդ համագումարում մայիսի 8-ը ընդունվեց որպես երկրապահի օր։ Համագումարը ընդունեց հայտարարություն, ըստ որի երկրապա կամավորականների միությունը մնում է որպես հասարակական կազմակերպություն, հիմնական խնդիր ունենալով հայկական պետականության ամրապնդումն ու հայ ժողովրդի անվտանգության ապահովումը։ Համագումարում կրկին անգամ արձանագրվեց, որ երկրապահն ընդունում է Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը և միշտ պատրաստ է պայքարելու այդ իրավունքի պաշտպանության համար։ Իշխանություններին ու քաղաքական ուժերին պատերազմից խուսափելու կոչ անող երկրապահը միաժամանակ
իր նոր համագումարով հայտարարեց, որ եթե հարկ լինի, նաև պատրաստ է պատերազմի։ Այսինքն մեր հազվադեպությունը այլևս պարտ հազվադեպություն չէ, ինչպես միջև երեք էր և մեր շարքերում կարող են դեր գրավել այսու ոչ միայն մինչև 93-94 թվականի մարտնչած կամավորականները, այլև նրանք, ովքեր մարտնչել են մեր հայրենիքի պաշտպանության համար, նաև երակցյալ զորավարների ժամանակ, նաև զորակոչային բանակի կազմում, մեր կազմակերպության շարքերը երբ թարմանան և երիտասարդանան, և կնդրում են ինտելեկտուալ մակարդակ բարձրանան։ Հաղորդաժամն ինչպես միշտ կավարտենք Փառք Նահատակած շարքով, որ ներկայացնում են պատանի երկրապահ կամավորականները։ Ժամանակը ծնում է իր հերոսներին։ Հիշենք այն հայորդիներին, ովքեր հերոսի մահով ընկան մարտի դաշտում։ Փառք ու պատիվ ձեզ, անմահ մարտիկներ։ Հիշենք բոլորին, անուն, առանուն։ Երևան քաղաքից Աշոտ Սուքիասի Մկրտչյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների պաշտպանության համար մղվող մարտերին։ Զոհվել է 1994 թվականին Քարվաճառում մարտական առաջադրան կատարելիս։ Աշոտ Մկրտչյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Շիրակի մարզի Գյումրի քաղաքից Ռոստոմ Ռոբերտի Ոսկանյանը մասնակցել է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունների սահմանների պաշտպանության համար մղվող մարտերին։ Զոհվել է 1994 թվականին Մարտակերտի շրջանում մարտական առաջադրանք կատարելիս։ Ռոստոմ Ոսկանյանը հետմահու պարգևատրվել է արիություն մեդալով։ Կոտայքի մարզի Աբովյան քաղաքից Սարգիս Ավետիսի Հալվաջյանը մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության համար մղվող մարտական գործողություններին։ Զոհվել է 1992 թվականին Խաչի գյուղի մատույցներում իր առջև դրված մարտական առաջադրանք կատարելիս։ Սարգիս Հալվաջյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Լոռու մարզի Օձուն գյուղից Հրաչյա Իսմայիլի Սարյանը մասնակցել է Հայաստանի Հանրապետության սահմանների պաշտպանության համար մղվող մարտական գործողություններին։ Զոհվել է 1994 թվականին իր առջև դրված մարտական առաջադրանք կատարելիս։ Հրաչյա Սարյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Շիրակի մարզի Գյումրի քաղաքից Երվանդ Հաբեթի Պետրոսյանը մասնակցել է Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունների սահմանների պաշտպանության համար մղվող մարտերին։ Զոհվել է 1992 թվականին Ասկյանի շրջանում մարտական առաջադրանք կատարելիս։ Երվանդ Պետրոսյանը հետմահու պարգևատրվել է արիություն մեդալով։ Կոտայքի մարզի Հացավան գյուղի Ցայք Թորգոմի Մանուկյանը մասնակցել է Արցախի սահմանների պաշտպանության համար մղվող մարտական գործողություններին։ Զոհվել է 1992 թվականին Լաչինի շրջանում մարտական առաջադրանք կատարելիս։ Հայկ Մանուկյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Շիրակի մարզի Բայանդուր գյուղից Սամվել Ժորժիկի Հարությունյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների ազատագրման և պաշտպանության համար մղվող մարտերին։ Զոհվել է 1993 թվականին Մարտակերտում մարտական առաջադրանք կատարելիս։ Սամվել Հարությունյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Կոտայքի մարզի Աբովյան քաղաքից Վյաչեսլավ Զարունիկի Հայրապետյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների ազատագրման և պաշտպանության համար մղվող մարտերին։ Զոհվել է 1992 թվականին Կրկժանի մոտակայքում մարտական առաջադրանք կատարելիս։ Վյաչեսլավ Հայրապետյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Տավուշի մարզի Նոյեմբերյան քաղաքից Սասուն Լոլիկի Ամիրյանը մասնակցել է Արցախի սահմանների պաշտպանության համար մղվող մարտական գործողություններին։ Զոհվել է 1994 թվականին Քարվաճառում մարտական առաջադրանք կատարելիս։ Սասուն Ամիրյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Կոտայքի մարզի Ջրվեժ գյուղից Ռոբերտ Ռոժդենի Վարդանյանը մասնակցել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության սահմանների ազատագրման և պաշտպանության համար մղվող մարտերին։ Զոհվել է 1992 թվականին Մարտունու շրջանում մարտական առաջադրանք կատարելիս։ Ռոբերտ Վարդանյանը պարգևատրվել է արիություն մեդալով։ Նրանք մարտնչել են հանուն հայրենիքի, հավերժ Փառք Նահատակներին։
Մեր հաղթանակահաղորդաշարին կարող եք հետևել ամեն կիրակի ժամը 16:30-ին, ինչպես նաև ամեն երկու շաբթի ժամը 15:45-ին և 1:20-ին։ Հաղորդաշարի թողարկումները տեղադրվում են նաև ekm.am կայքում, տեսանյութեր բաժնում։ Ստեսություն և ամենայն բարիք ձեզ, հարգելի հեռուստադիտողներ։